չեմ, ասենք եթե մի կարող ասեմ, մեկը նստած խոսում, ու ծաղկաձորում ուրիշ։ Ավելի առողջ տարբերակն Կոնկրետ հավի հետևից ես ընկած, հավի հետ ինչ-որ, փորձում ես իրան բռնես ու հետո ճաբրական ձևով ներկայացնում ես, որ մենք հիմա չգիտենք թե ոնց են ծաղրում, չգիտեմ, միջատներից բռնես, միջով այլ կենդանիների, հետագա մարդկանց են ծաղրում, չգիտեմ, բացարձակը, ընդհանրապես, ես նույնպես ունեմ ինչ, բացարձակը տա որևիցե բան չէ, ինչ որ մեկը չկա, որ ազդում է իմ վրա, ուղղակի իրավիճակից ելնելով, չգիտեմ, խոսքերից ելնելով, մեկ-մեկ նեղվում ես, բայց դա ոչինչ։ Ես չէի պատկերացնում, որ մի հատ հավի համար կարելի է այսքան դժոխք տալ։ Ես կարծում եմ, որ այդ իրավաբանական բախման մեջ պետք է հաղթի իսկական տղամարդը, հավը։ Իդեպ ձեզ մի հատ կարամ լավ, ձեր հետ կարամ մի հատ լավ հավի ռեցեպտով կիսվեմ, ուրեմն հավի այդ կրծքամիսը առանձնացնում եք իրա ոսկրից, լցնում եք այդ թավայի մեջ ձեթով, ձիթապտղի ձեթով ողողում եք։ Ճիշտն ասած, այնտեղ ինչ-որ շողիկ, ղազար, ինչ-որ թեմաներից են խոսում, ձեթը ընդհանրապես հետաքրքիր չէ։ Հետո իրա վրա լցնում եք այդ կողքերը բանջարեղեն, սոյայի սոուս, այնտեղ սմետան, մի խոսքով այդ խառնում եք, մի քիչ թողնում եք խաշվի, ու վսյո։ Ես ուղղակի ուզում եմ, որ մի հատ ստոպ տա այդ ղազարին լսեք, որովհետև ինքը շատ թույն բաներ ուզում խոսալ։ Աշխարհում կենդանիների պաշտպանությունը այդ բավականին լուրջ թեմա է, ու ղազարը թերևս միակ դեսպանն էր այդ թեմայով։ Շուշան Ստեփանյանին ենք նույն սենյակում։ Մեկ-ը մեկ-մեկ փնջարկենք, ամենամեծ լավագույն սենյակը։ Այո, եթե հնարավոր, շնորհակալություն։ Իրականում մենք հիմա ժարդվայի գնացինք ինչ-որ առումով, որովհետև երբ որ դու ուշ ես գնում հաց ուտելու, սովորաբար հայկը կերած ալինում ամեն ինչ։ Բարև ես բոլորին, եկեք ֆիքսենք, որ արդեն ժամը 10-ն է, բոլորը գնացել են իրենց գործերով, գնացել են կոնֆերանսով, գուշակեք ովեր քնած, Կոլյան, խի, որովհետև ոչ մեկի պետք չէ, որ Կոլյան քնի ցանել։ Բարև ձեզ։ Այս ով է նստեղ։ Ես չի հանե ու հելա եկել աստեղ, ինք հանումա հայք, իսկ բոլորս հայտնի է, որ հայքն է նույն բաներն արում, հելումա քնից ու ոչ մեկ է չի հանում։ Կները դու քանի տարեկան եք, Կոլյան ջան, իսկ ես ձեր մայրն է։ Մայր չես, բայց ուրում է ձեզ, բայց վարկում է ձեզ, բայց վարկում է ձեզ, գնում եմ, որ վեգա այդ բամբասվեմ, վեգան պարզվումա քնացա, և ես որոշում գնեմ հաց ուտեմ երկե, ու գուշակեք, ով ան նեղանում, որ ես իրան քնից չեմ հանել առավոտը, երկե իմ սենեկակիցը, հայտնի Նիկոլայը, 952, առանց պատճառ ու ինձ ասում է, ծիպխի քնից չես հանել, ես ասում եմ ծիպը, ես քո մաման չեմ, ինքն ասում է ծիպը, նու ընկերական կարայր հանել, ես ասում եմ, թող Ագնեսը գա քնից հանի, ես քեզ ինչ ընկեր։ Couple of besties. Երկրորդ օրն է արդեն, Կոլյան նենց լավ է հետս, չեմ հասկանում խի։ Անձրև է գալիս, մենք գնում ենք դեպի ճոպանովի, չգիտենք ինչ է լինելու։ Իրականում այսօր իմ ծնունդն է, ու ես տենց վաղուց իդեա ունեի բլոգերներին Ծաղկաձոր բերելու, աչքերները մի քիչ բացելու, որովհետև սենց նայում եմ ու հասկանում եմ, որ ամեն դեպքում պետք չի ես ասեր գտնվել ու պետք է ունեցածովդ կիսվել։ Դուք խոսացել եք Կոլյա Ադամ տանդեմի մասին։ Ոնց Կոլյային դրիք հրահրել։ Հայք, ինչ կարծիք ունես Կոլյայի մասին։ Չիքնա հաստատված երիտասարդ, որ ամեն անգամ թրբան ղիժա Հայկոյի վրա սկսում Հայկոն խելացիա տիպը ձևա տալ, հա նախանձում է, բնականաբար։ Լսի, եթե ամեն ինչ դիպլոմով որոշվեր։ Ինչ շարունակությունը, չի կարող դաշը խոսել։ Ինչ ես անում, ես ինձ իրականում արվեստից հեռու ժողի կրվում երեխեք։ Սպասի։ Բաբշետը չէ, դու ով ես։ Դե հա, իրանց մեջ հիմա մի քիչ խնդիրներ կան,
բանն է նա, որ վերջին շրջանում Շուշանը ահագին վեր հավաքեց ու ոնց որ Ագնեսը էլ որպես այդպեսին այնքան էլ հետաքրքիր չէր Կոլյային, հասկացա, որ այստեղ լիքը ուզողներ ունեմ, ուստեղ ինձ մեծ մասը նախանձում է։ Կոլյան մտածում է լավ տղա է, ափսոս անցյալով եմ այդ մասին մենակ խոսում, որովհետև ճանաչելուց, մոտիկից ճանաչելուց հետո կարծիքս լրիվ փոխվեց ու իր ֆոլոուերները, եթե նայում են, ես շատ հուսով եմ, որ մոտիկից չեն ճանաչի, հնարավորություն չեն ունենա ճանաչելու Կոլյային, որովհետև դա մի սարսափելի երևույթ է։ Դե ամենաշատը գիտեք, որ հայկն այն վրա ազդում, զուտ ազդում է, ոչ մի պատճառ չկա։ Ինչ եկել ենք Ծաղկաձոր, նկատել ենք, որ կան մարդիկ, որ ոնց որ ահագին ժամանակ ինչ որ առիթով մեզից նեղացած են եղել, թե ինչ, ու չեն արտահայտվել։ Չգիտեմ, խանդի տեսարաններ, սիրո խոստովանություններ, ինչ որ ամուսնության առաջարկություններ, բայց եթե ինձ լսեք, իրականում ստեղ բոլորին մենակ մի բան է հետաքրքրում. Հայպ։ Դե երևի գիտեք, որ ստեղ բոլորը ինչ որ ուզում են հայպ բռնեմ, բան, այդ ամիջը լրիվ հին է իմ համար, Շուշոյս համար ընդվապշ է այդ հինը, ընդհապես թեմա չի է հայպ բռնելը, հա, այդ մի վարկեն չտսնելու բանը անում ենք, ու ուտենց միլիոնները։ Գայան է, այնեք ինչու դսքի պարեցիր վլոգինգը, ինչի որոշեցիր քույթ անել, ինչի որոշեցիր էլ չզբաղվել վլոգինգը։ Ինձ արշանի բոլոր չէի համարում, անկեղծ ասած։ Ես վլոգինգի դպրոցից դուրս եկա և հանձնեցին բոլոր տեխնիկաները, որովհետև ես հասկացա, որ ես մասնակիցների հետ անհնար աշխատելը։ Այստեղ բավականին թոքսիկ է միջավայրը ու իրար հետ գիտեք համագործակցություն չկա։ Վեգա ձերով արա։ Մենք հիմա Ծաղկաձորի ճոպանուղու մեջ ենք։ Այո, երևացիք, լավ է թույնը։ Ուրեմն մենք գտնվեցինք շատ խելացի, մենք, և ճոպանուղու վրայից պատվիրեցի տաքսի, որ հենց իջնենք, սենց իջնենք, նստենք, տաքսի գանք ստեղ, ուտենց… Մեկը մեկին ստորի է անում, ինչի համար, որ բեք ստորի լինի, որ մեկը մյուսի ֆոլոուերներին վերցնի։ Դա արվում է բարիության և ընկերասիրության քողի տակ, բայց դա իրականում բոլորս գիտենք, որ այդպես չի։ Իրականում առաջի օրվանից հասկացա, որ շատ դժվար է լինել ոչ զարգացած մարդկանց մեջ։ Իրականում ես գիտեի ամենասկզբից, որ ինձ կանչել են հիմնական, որ ինձ բան սովորացնեմ։ Ոնց որ միշտ ուշացել ենք։ Այս անգամ վեց այս անգամ ահավորենք ու շատցերը։ Այս ամբտնենք սա մեզ են նայում, որ բայց հիմա ձևենք տալի անվիծում ենք, նկարում շատ կարոր բանումից։ Այսինքան ձևենք տալի։ Ես կարծում եմ, որ անպունկտուալությունը դա մեծագույն չարիք է։ Բաբշե տենց ես վերջ երկու տարում տենց նոր ժամային գոտի է ձևավորվել, ինքը կոչվում է բլոգերների և մանավանդ Կոլյայի ժամային գոտի։ Եթե ինձ կես օրինակ հանդիպան ժամը, տենց 10:40, տենց 8:41:48 կարա գաք, բայց չեմ նեղվում, տենց չեմ հասկանում խեն բողոքում էլի բոլորը, որտեվ ես տենց օքեմ։ Դե իհարկե խնդիրներ եղան ճանապարհին, ոմանք միշտ ուշանում են համարյա բոլորը, ես իրականում այս ամբողջ աշմիության ամենապատասխանատու մարդն եմ, բլոգերներից ես ամենապատասխանատուն եմ, ճիշտ Արենը ինձնից ավելի պատասխանատու է, բայց Արենի ինձ բլոգեր։ Նախ սկսեմ ընդդեմից, որ մենք ամենաառաջի օրը ստեղ գալուց ուշացանք, որովհետև Վեգան որոշել էր Ագնեսի ու Կոլյայի ինադու տնից ուշ դուրս գար, որովհետև ամեն անգամ սպասում ենք։ Բոլորս ստավ ասում են, որ ես ուշանում եմ, ես ու Կոլյան, բայց ես չեմ հասկանում ինչի, որովհետև ընդհանրապես թագուին չի ուշանում, մյուսներն են զուտ շուտ գալիս։ Ճիշտ ասած, գալու մասին իմացել եմ արդեն անց 47, երբ որ բոլորը հավաքվել էին, ու տենց ուղղակի վազը տնից դուրս եմ եկել, բայց իհարկե ես ամենավերջինը չէի, որովհետև ես ապրում եմ կենտրոնի տարբերություն մյուս խեղճ բլոգերների, Ագնեսն էր վերջինը։ Ուշանալու պահով դելիկը բան կա ասելու, բայց ինձ իրականում այդքան էլ չի հետաքրքրում, ով որ ժամին կգա, ոնց կգա, կարող ես կհասնեմ տեղ, մնացածը ամեն ինչ նորմալ է։ Thank you.
Այսօր մեր մոտ շոուա, fashion show-ա, ու ես հիմա եմ հասկանում ինչ է Հայաստանի այս վիճակին, որտեվ եթե դուք տեսնեք ինչեր են իրանք այսօր հակել. Այսինչ քրչոտեմ բոլորը, այսինչ քրչոտեմ ես. Այ դավայ վեգա ջան, ես միշտ ասել եմ, այս ես եմ մեդիայում միակ սլեյ անող թագուհին, դա իհարկե վեգանն է, դե շուշանիցս հետո։ Վեգայի շորնա շատ սիրուն, Ագնեսինն էլ ա սիրուն, բայց հետևից։ Կես Ագնեսի հակածը, ասենք որ Google-ում պոստակ 14-րդ դարի հունգարական կտվորուհու ֆորմա, իր հակածն է բերելու լուրջ եմ ասում։ Ես Կոլյան, նա։ Ղազար ջան, տենց քեզ YouTube-ում մեյդան գցի։ Այդ 4 subscriber-ը ահագին ուրախանամ, որ նոր վիդեո հրապարակես։ Ես ուզում եմ ասեմ, որ իմ subscriber-ները հիմնականում իմ ընտանիքի անդամներն են, այդ 4 հոգին, ու ես շատ ուրախ եմ, որ իրանք միշտ ինձ support են անում, ես շնորհակալ եմ իմ ընտանիքից։ Ոնց ձեզ արդեն ասացի, մեր համար կարևոր մի բան կա, խայպ։ Այսօրվա դեֆիլեն ուղակի խայտառակություն էր, և այդտեղ կարող ենք հաշվի առնել մի քանիսի ֆակտորները։ Առաջին ֆակտորը դա Ադամի ֆակտորն էր, ուրեմն նա կլխկոնցի անելուց բացի ոչինչ չգիտի, ես չեմ հասկանում։ Դե իրականում ես համոզված էի, որ ամենա էքստրան ես եմ լինելու, ես գարդիրոբի եսին որտեղից է շորը հանել էի, բայց կան մարդիկ, որ իրանց իհարկե պետք է մեյդան գցեին, մասնավորապես Ղազարը։ Այդ տիեզերական գաղափարները, որ եկան այսօր, անկողնային պարագաներ օգտագործել որպես նորաձևության մի մաս ու ինձ ու իմ տեսակետը, իմ մոտեցումը ցուցադրելու ու նաև ինչ-որտեղ զարմացնելու շատերին, ովքեր ինչ-որ առումով կիլոմետրերով, երբեմն մղոններով հեռու են նորաձևությունից, դա միանշանակ իմ ընտանիքի աջակցությունն էր և իմ կրթությունը։ Միայն մի հոգու եմ հավանել, դա իհարկե Ղազարն էր, Կոլյան չէր, հա, Կոլյան չէր, օքեյ, սյո։ Վեգայի ագռավի շորերը, ոնց որ 200 տարեկան ագռավ լինի, չգիտեմ, ինձ ընդհանրապես դուր չեկավ, Ագնեսը դա արդեն հին է, Շուշոս էլ վերջն է։ Ես ուղղակի մտածել էի, որ դա հերթական սև սուր կատակներից է, բայց լուրջ մի հատ թույն շոր ունեի, նենց փոշմանել եմ, որ չեմ բերել։ Ես էի բոլորին ասել, հա, այս ամիջի ես էի ընդհանրապես կազմակերպել, սկսենք տեղից, հա, մարդկանց ուզեցի մի քիչ այդ fashion, այդ ամեն ինչը լցնեմ իրանց մեջ, բայց Հայկա անօգուտ է, հա, ինքը իրան ոչ բան չի օգնի, որովհետև հաստատ իր գարդիրոբում, բացի ես եմ մեդիայի մայկայից, ուրիշ բան չկա։ Իրականում ես շատ երկար էի մտածում, ինչ լավ բան կարամ գտնեմ նրա մեջ, որ ես եմ մեդիան ավարտվում է, ու ինձ թվում էր, որ հնարավոր չի լինելու լավ բան գտնել դրա մեջ, բայց գտա, լիքը մարդու հանգիստ անֆալոկան եմ։ Իմ վրա շատ է ազդում այն փաստը, որ ես մի ժամա դրսում սպասում եմ, իսկ բոլորը այստեղ նստած նայում էին, ոնց էր գնում նկարահանումը։ Այստեղ կան մարդիկ, ովքեր շատ կծող են, նրանցից մեկի անունն է Ագնես Խերանյան և Կոլիա 952, ճիշտ ասեցի, Կոլիա։ Նրանք շատ են սիրում կծել ինձ մանավանդ, երբ նրանց ինչ-որ կարծիք ես ասում,
մի խոսքով ինձ թվում է այս նկարահանումը որ պրծելին նորից կկծեն ինձ ինչա sense բան եմ ասել։ Ամեն դեպքում ստեղ ինչքան շփվեցի երեխեքի հետ, իմ հասկանալով հումոր անել չգիտեն։ Կամ հայկից են սովորել, տընց իսկ ո՞րն է իմ հիմնական նպատակը։ Ես իրականում եկել եմ ստեղ օգնելու Ռուբեն Յասանին, որ ինքը մի քիչ առաջ գնա, որտեղ ոնց տեսնում եք ակտիվությունը ցածր է։ Դե ընդհանրապես երեխեքը ցիվիլ չեն, ամեն դեպքում դրսի կյանքը որ չեն տեսել, դրսի մշակույթը, շփվելու մշակույթը։ Իրականում գիտեմ, որ պաթետիկ կհնչի, բայց ես եմ մեդիան ու ես վիդեոբլոգինգի դպրոցը, եթե ոչ բոլորիս, ապա հաստատ մեզանից շատերի կյանքը բառացիորեն փոխել է։ Մեր առաջ բացվել են հնարավորություններ, որոնց մասին մենք նախկինում հաստատ նույնիսկ չենք երազել։ Ես եմ մեդիան ինձ տվել այն, որ ես թե տեխնիկապես, թե բովանդակային առումով փոխել եմ իմ կոնտենտը, ավելի լավացրել եմ եւ այլն։ Այնինչ վերաբերվում է մեր վլոգինգի դպրոցին, իմ կյանքը հում, ցենց կարամ ասեմ, ամենաթույն բաներից մեկն է, որ եղել է, ու եթե առանձնացնեմ ինչ-որ մի բան, Նիկի դասերը, Նիկնիմինի դասերը ամենաօգտակար բաներից մեկն է, որտեղ քանի որ ես Սիրիայից պատերազմի պատճառով եկել էի այստեղ, ընդհանրապես կարողություն չունեի տեխնիկա առնելու, ես եմ մեդիան ամենամեծ, հա, ինչ-որ երազանքների իրականություն բերեց, ասես տվեց ինձ։ Ու շնորհակալ եմ ես եմ մեդիային, որ ինձ առիթ ընձեռնեց, որ ես Շուշանի հետ ավելի մոտիկանամ։ Ես եմ մեդիան վիդեոբլոգինգի դպրոցը ինձ տվել է գիտելիքներ, ու այդ գիտելիքները շատ պրոֆեսիոնալ, պրակտիկ օգտագործել։ Ինձ թվում է այդ ամենակարևոր ֆակտորն է նոր բան սովորելու մեջ։ Իսկ հիմա ամենաթույն կուրսի, մեր կուրսի մասին Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապված է լսարանը։ Դե առանց լավձայնի։ Այսօր խոսենք մի շատ բարի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Այսինչ Մակարդակովա մեր կուրսը, խի ասենց Մակարդակով, խեն Կոլյան ու Շուշոն սենց վիզ դրե, ասենք այսինչ սիրուն եմ ես, այսինց թույն ա մեր կուրսը։ Դե իհարկե ես ու Կոլյան ու Արենը նաև օգնել ա մեզ, սլեյ են կարել ես վիդեո կուրսը։ Ասեմ, որ այն գիտելիքները, որ Նիքը մեզ տվել ա, մենք այդ գիտելիքներով կիսում ենք մեր նոր օնլայն այդ վլոգինգի կուրսում։ Դե քանի որ գիտեք, ստեղի ամենալավը ես ու Շուշոս ենք, ավելի շուտ ամենալավը Շուշոսը, հետո ես, տենց ես ու Շուշոս նկարել էինք թույնագույն վիդեոբլոգինգի մասին օնլայն կուրսեր։ Բայց ամեն դեպքում մենք ուզում ենք ինչ-որ հավես թույն բան թողնենք մեզանից հետո, ու դրա համար սարքել ենք այս թույն վիդեո կուրսը, որտեղ ձեզ մի քանի քայլով հնարավորինս պարզ ու մատչելի պատմելու ենք, թե ոնց կարող եք դառնալ վիդեոբլոգեր։ Ինձ թվում է հայալեզու սա լավագույն բանն է, որ կարող լինեի ապագա վիդեոբլոգերների համար։ Դե ինչ հուսով ենք, որ հավանեցիք մեր վիդեոն, կամ ինչպես ոմանք կասեին ռեալիթի շոուն, կամ ոմանք էլ կասեին դոկումենտալ ֆիլմը։ Ինչևէ, եթե վիդեոն ձեզ դուր եկավ, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, սեղմել լայք, ինչպես նաև զանգակի կոճակը նոր վիդեոները բաց չթողնելու համար։ Մենք դեռ կվերադառնանք։